Ներ հարգելի հյուրեր, շատ ուրախ ենք ձեզ տեսնելու այստեղ մեր այս գեղեցիկ միջոցառմանը։ Մոտ 1.5-2 տարի առաջ երևի թե բոլոր նոյեմբերցիները հիշում են, թե մեր այս հրապարակի տեղում ինչպիսի իրավիճակ էր տիրում, և մի օր մեր բազմաբնակարան շենքերի բնակիչները առաջարկեցին իրենց օգնել և այստեղ իրականացնել նոյեմբերցիների վաղեմի նպատակը, այսինքն ցանկություն ունեինք խաղահրապարակ հիմնելու։ Բոլորս միասին մոտ 2 տարի առաջ սկսեցինք այդ նպատակը իրագործել, այսօր տեսնում ենք, թե ինչ ունենք։ Ցանկանում եմ նախ և առաջ շնորհակալությունս հայտնել Նոյեմբերյանի ողջ ազգաբնակչությանը մեր կողքին պատրաստական լինելու և մեզ աջակցելու համար։ Ցանկանում եմ իմ շնորհակալությունը հայտնել Fox on Children Now կազմակերպությանը, Տիկին Անահիտ ձեր գլխավորությամբ, միշտ սահմանամերձ բնակավայրերի կողքին լինելու համար։ Ցանկանում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր շինարարներին, պարոն Համզյան ձեր գլխավորությամբ, և բոլոր այն մարդկանց, ովքեր որ ներկա չեն, բայց իրենց մի փոքր նույնիսկ ավանդը ներեն դրել այս բարի գործի համար։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել համայնքապետանի ողջ անձնակազմին, ինչպես նաև մեր ավականներին, որովհետև իրենք են տնօրինում մեր համայնքի գույքը, և իրենց օգնությունը եթե չլիներ, մենք չենք կարող ոչ մի բան անել։ Ուրեմն ուզում եմ ասել, որ որևէ բան ստեղծել կամ կառուցել ավականին հեշտ է, բայց այն պահպանելը շատ ավելի դժվար։ Ուստի խնդրում եմ մեզ բոլորիս, սիրելի նոյեմբերցիներ, որ հնավույնս լինենք ուշադիր և պահպանենք մեր այս գեղեցիկ կառույցը։ Շնորհակալություն։ Մեծ արգով պարոն համայնքապետ, ավականու անդամներ, սիրելի գյուղապետեր, շատ սիրելի նոյեմբերյանցիներ, մեծ ու փոքր, դրական և բարի գործերի շարքի վրա ևս մի կետ է ավելանում այսօր նոյեմբերյան քաղաքում, որը մեզ համար կարևորագույն կենտրոններից մեկն է, թե իր դիրքով, թե իր ներկայությամբ ընդհանրապես և թե իր սահմանային նշանակությամբ։ Եվ այսօր, երբ մենք տեսնում ենք այս մանկական խաղահրապարակը, մենք ոչ միայն մտածում ենք ներկայի մասին, թե մեր երեխաները այստեղ պիտի այսօր խաղան, այլ նաև մտածում ենք այն իմաստով, որ այս խաղահրապարակ և սրանման շատ այլ ձեռնարկումներ միտված են մեր զավակների պատրաստությանը, մեր զավակների ուրախ մանկություն ունենալուն և բնականաբար ուրախ մանկությունից բխած առողջ երիտասարդություն և ապա նաև դրա շարունակություն ունենալու, չզրկված լինելով ամենատարական պայմաններից, որ որևէ երեխա կոչումով իրավունք ունի ունենալու։ Եվ այսօր այս
ձեռնարկի մեջ այս նախաձեռնության եւ իրականացման համար մեր գնահատանքն ենք ուզում հայտնել Focus on Children կազմակերպությանը, մեր շատ սիրելի տիկին Անահիտ Քալանթարյանին եւ բոլոր այն աջակիցներին, ովքեր եւ ներդրողներին, բարերարներին, ովքեր մաս ու բաժին ունեն այս գործի իրականացման, աստվածասեր գործի իրականացման մեջ։ Մեր գնահատանքն եմ ուզում հայտնել պարոն Աբազյանին, համայնքի ղեկավարին, մեր ավականուն, համայնքապետարանի բոլոր աշխատակիցներին, խաղաղություն բոլորին, շնորհավորում եմ։ Այս գեղեցիկ հարաբարակի գործում իր ավանն է ունեցել, իր հմտությունն է ներդրել մեր հարգարժան շինարարը պարոն Համզյանը, եւ ես մեծ ուրախությամբ շնորհակալագիրը հանձնում եմ իրեն։ Շնորհակալագիր տրվում է Միշա Համզյանին, նոյեմբերյան քաղաքի մանկական հարաբարակի շինարարական աշխատանքները բարձր որակով եւ բարեխղճորեն իրականացնելու համար։ Նոյեմբերյան համայնքի ղեկավար Կարեն Աբազյան։ Շնորհակալություն պարոն Համզյան, մի սենց լավ բաներ սարքեք երեխեքյան։ Այս հարաբարակում իրենց մեծ ներդրումն են ունեցել հարաբարակի գույքի ձեռքբերմանը Անդրու եւ Լաննա Մգրդիչյանները։ Տրվում է բարեգործները Անդրու եւ Լաննա Մգրդիչյաններին նոյեմբերյան քաղաքում իրականացված բարեգործական ծրագրի շրջանակներում մանկական հարաբարակի կառուցման օժանդակելու համար։ Եվ շնորհակալագիր բուն կազմակերպությանը տրվում է Focus on Children Now կազմակերպությանը նոյեմբերյան քաղաքում մանկական հարաբարակի կառուցման գործում ունեցած անգնահատելի ավանդի համար։ Ես գիտեմ, որ դուք շատ նման շնորհակալագրեր եք ստացել, սրանից հետո առավել շատ ստանաք եւ ձեր բարի գործերը թող տարածվեն ամբողջ Հայաստանով մեկ։ Սիրելի երեխաներ, շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ միշտ լավ պահեք այս հաղարապարակը, որ երկար տարիներ վայելեք, ուրախ մանկություն ձեզ։ Այսօր ժպիտն է բայց արթևածում, բարով եք եկել մեր լուսավոր բակ, վաղուց սպասված հաղարապարակ։ Focus on Children Now-ն բարեկամ մի նոր երազանք իրականացրել երեխաների համար այս անգամ մարզվելու խաղի նոր վայր կառուցել։ Համայնք բնակիչ համախմբվեցին, անհույս թվացող գործ սկսեցին, աղբից ու կեղտից նարածքն ազատվեց ու հրաշալի պատկեր ստացվեց։ Արդեն տատիկի ձեռքն ամուր բռնած, ազատ ժամերին կամ երեկոյան, թե փոքրիկ, թե մեծ, բոլորն անկասկած այս հրաշալի տարածքը կգան։ Շնորհակալություն հայտնենք բոլորին, նոյեմբերյանի համայնքապետին, անչափ գործարար իր առօրյայով իրական դարձրեց գործն այս կարևոր։ Մեծ գործ է իրոք ու մի նոր բարակ, որ բողոքել են դեպի ուղորթել են մեր համայն։ Բայց այս ամենը պետք է պահպանենք, մեծով ու փոքրով խնամքով պահենք։ Գիտակցեք, որ շատ ջանքերի գնով ու անմնացոր մեծ նվիրումով այս խաղավայրը իրական դարձավ, բարի գործի շարքին միացավ։ Թող մեր համայնքը հյուրընկալ բարի, բոլորիս մեծ տան դերը կատարի, իսկ մենք էլ որպես տերերը նրան ծաղկեցնենք, որ միշտ քաղաքը ժպտա։ Երկար ու բարակ խոսել չենք սիրում, հիմա մի փոքրիկ ու կարճ հիշեցում, խաղարապարակը բարով վայելեք, խաղացեք, մարզվեք ու լավ պապաններ, դուք ձեր մաղթանքներ դել շատ կլսեք, այդ թամբերության ժպիտով կզինվեք, ձեզ բարի ժաման և ուրախություն, դուր գալու համար շնորհակալություն, ուրախ ենք ձեր շնորհակալ մեծիկների մեր հոգատար, որ շինեցին այդպես արագ սիրուն խաղահրապարակ։ Հենց մեր հեքիաթ պարտեզի մոտ բացվեց, տեսեք հեքիաթ մի նոր, օրեր լինեն միշտ արևոտ, խաղանք այստեղ մենք ամեն օր։ Ֆուտբոլ խաղանք ու բասկետբոլ, պտտաձողին եւս պտտվեք, ճոճանակով ճոճվեք, մի բան ու նոր խաղեր մենք հորինենք։ Համակարգի ճոճանակով լավ են, բայց այս խաղերով ջիր մենք ավելի կուժեղանանք ու կդառնանք հետաքրքիր։ Շատ են շնորհակալ մեծ
ներին մեր շնարան, որ չինեցին այսքան արագ այսպիսի մի հրապարա։ Բաց երկինք մի երկիր, երկնքի տակ թանգարան, աչքարի, բանքերի, լեռների մեջ տեմարան, դու եկել ես տարերից, ասել ես մեզ, մենք պիտի պահենք ու քայքայենք, ես Հայաստան, կանում էինք սրտի մեջ Հայաստան, կողին էինք հոգում մեջ հայինք մենք, հայկը մնանք, աշխարում ու ռեին գնանք.
Ich bin